մուրաբայի օգտակար հատկությունները։ Դիետոլոգների կարծիքով մուրաբան ունի բավականին օգտակար հատկություններ, եւ անգամ որոշ դեպքերում օգտագործելը շատ ցանկալի է։ Հայտնի է, որ ազնվամորու կամ մալինայի մուրաբան օգտակար է մրսածության եւ գրիպի դեպքում, բայց իրականում դրա օգտակար հատկությունները ըստ մասնագետների ավելի շատ են։ Ազնվամորու մուրաբան պարունակում է թթուներ, որոնք կարող են պայքարել քաղցկեղի բջիջների դեմ։ Դիետոլոգներն այն կարծիքի են, որ ազնվամորու մուրաբան օգտակար է նաև այն հիվանդների համար, ովքեր տարապում են հոդացավից, սրտանոթային, աղեստամոքսային, երիկամային հիվանդություններից։ Մասնագետներն ընդգծում են նաև հատկապես հետևյալ մուրաբանների օգտակարությունը։ Հոնի մուրաբան օգտակար է աղեստամոքսային, երիկամների, լյարդի, անոթների հիվանդությունների դեպքում, ինչպես նաև մրսածության ժամանակ։ Ծիրանի մուրաբան իջեցնում է բարձր ճնշումը, նպաստում նյարդային լարվածության թուլացմանը և հատկապես խորհուրդ է տրվում հղի կանանց ու սրտի հետ կապված խնդիրներ ունեցող տարեցներին։ Ելակի մուրաբան ամրապնդում է իմունիտետը և անփոխարինելի է մրսածության ժամանակ։ Այն կարգավորում է նաև ճնշումը, նպաստում արյունատար անոթների ամրացմանը։ Ապալասի մուրաբան օգտակար է տեսողության, անոթների, սրտի, երիկամների համար։ Ապալասի մուրաբան օգտակար է տեսողության, անոթների, սրտի, երիկամների համար։ Անգամ ֆիզիոլոգիական ծերացումը դանդաղեցնելու հատկություն ունի։ Առողջ եղեք։